Diese kleine Insel im Pazifik hier auf diesem Blatt. Դպրոցում մեր գերմանացի ուսուցիչը մեզ դասավանդում է ոչ միայն հենց գերմաներեն, գերմաներեն քերականություն, այլ օրինակ շատ խորացված անցնում ենք մեր շրջակա միջավայրի մասին, տեխնոլոգիաների մասին, մեդիաների մասին։ Ընտանիքներում խոսում են գերմաներեն, դա բնականաբար շատ-շատ լավ էր գերմաներեն գիտելիքների համար։ Եվ հենց այդ գերմանական ընտանիքի շնորհիվ էլ կարելի է ասել, ես սիրեցի գերմանացիներին, քանի որ ինձ շատ-շատ լավ են այնտեղ ընդունել, շատ ջերմ, երբեք ինձ օտար չեմ զգացել։ Und hier haben wir den Südpazifik. Վերջին օրերը մենք գնացինք և բարձրացանք Գերմանիայի ամենաբարձր լեռը Ցուգշպիցեն։ Եվ առանձնահատկությունն այն էր, որ մենք սար էինք բարձրանում գնացքով։ Ես այդպիսի բան չէի հանդիպել ու առաջին անգամ իմացա, որ գնացքով էլ կարելի է լեռ բարձրանալ։ Ու այդ մի ամիսը այնքան է տպավորվել իմ մեջ, որ երևի կյանքում չեմ մոռանա։